Բարև բարեկամներ, ինչպես է գոյանում մեր կոկորդում ձայնը, նորածինն իր լույս աշխարհ գալը ավետում է առաջին ճիչով, հենց այս արձակաձայնից էլ բժիշկները կարող են որոշել, կա արդյոք բնածին արատ, լսենք մանկական քիթ կոկորդ ականջաբանին. Голос у новорожденных бывает одинаковым, и он изменяется в зависимости от внешних и внутренних раздражителей, то есть при реакции на свет, боль и холод. И оцениваем голос по плачу ребенка. Например, бывают различные патологические состояния, врожденные, например, синдром кошачьего крика, когда ребенок сразу после рождения плачет по типу мурлыкания кота. Это бывает при недоразвитии гортани. Но также мы обращаем внимание на вес ребенка, то есть не ограничиваемся только голосом. На вес ребенка, у него вес меньше 2,5 килограмма. Также недоразвита нижняя челюсть, широко расставленные глаза. В дальнейшем также превалирует умственная отсталость. К возрасту около 2 лет голос может стать полностью нормальным. Но этих детей нужно обязательно обследовать, потому что также бывают сочетанные пороки сердца. Также синдром плач по типу петушиного крика бывает при врожденной мембране гортани, то есть наш голос образуется в гортани, когда связки приближаются друг к другу, а при дыхании они отдаляются друг от друга. То есть врожденная мембрана – это спайка между этими голосовыми связками, и у этих детей плач по типу петушиного крика. Если эта мембрана закрывает больше 2/3, то даже вместе с нарушением плача мы отмечаем также нарушение дыхания. Этих детей нужно срочно оперировать, а если мембрана закрывает 1/3, то их можно прооперировать в более старшем возрасте, около 6-7 лет. Также этих детей тоже нужно обследовать, потому что здесь полисиндромальный комплекс, то есть, возможны и сочетанные пороки. Часто родители обращаются к педиатрам по поводу шумного дыхания детей. Это называется врожденный стридор, то есть шумное дыхание при вдохе. Также при рождении наблюдается, и он усиливается при крипке, при кормлении, при перевозбуждении ребенка, то есть при нагрузке. К возрасту 1,5 месяца он усиливается, так как физическая активность детей нарастает, но постепенно проходит к 12-18 месяцам и не требует никакого лечения. Это связано с несостоятельностью хрящевого аппарата гортани. Ձայնի հետ կապված բնածի դարատներից բացի կան նաև ձերբերովի արատներ այս մասին։ Это инфекционные заболевания, потом заболевания центральной нервной системы, это менингит, энцефалит, также различные параличи, которые приводят к порезу голосовых связок и приводят к дисфонии, то есть нарушению голоса и афонии полностью. То есть остается только шепотная речь. Афония – это когда ребенок разговаривает только шепотом. Большое место занимает ларингит после вирусных заболеваний. В основном вызывает вирусы гриппа. Так как у детей там большое количество рыхлой клетчатки, то отек быстро нарастает и полностью изменяется голос. Но голос – это ничего, но если уже мы замечаем изменение голоса ребенка, то есть, возможно, также и дыхательные расстройства, нужно обязательно обратиться к врачу. Когда меняется голос, многие родители не обращают на это внимания. Когда уже возникают дыхательные расстройства, только тогда они обращаются к ларингологу. Даже они не могут точно сказать, когда все и началось. Но нужно, если голос уже охрип и не проходит
через 10 дней, через 2 недели и несколько месяцев нужно обязательно обратиться к ларингологу. Но обследование в раннем детском возрасте проводим только фиброэндоскопом. Это гибкий эндоскоп. Эндоскопы мы можем также обследовать носовую полость, гортаноглотку и гортань. То есть выявляем все пороки развития и воспалительные заболевания. В более старшем возрасте можно методом непрямой ларингоскопии, то есть осмотр зеркалом. Ну, жестким эндоскопом можно посмотреть также. И есть метод стробоскопии, также гибким эндоскопом, потому что он вообще безболезненный метод. И метод исследования называется стробоскопия, то есть это исследование голосовых связок во время колебания. Стробоскопия, ценность этого метода заключается в том, что можно выявить такие изменения голосовых связок, которые не выявляем ни при каких других методах. Ձայնը որոշակի տարիքում մուտացիա է ենթարկվում, այսինքն ձայնափոխության։ Տղաների ու աղջիկների մոտ ձայնի մուտացիան տեղի ունենում տարբեր տարիքում ու տարբեր կերպ։ Мутация голоса – это когда, как говорят в народе, когда меняется голос, то есть он ломается. Изменяется тембр, высота и звучность голоса. То есть периодически мы замечаем повышение или понижение тона. Это наблюдается в пубертатном периоде, то есть при половом созревании. Иногда мутация голоса может раньше произойти, то есть в 10-11 лет, или же наоборот поздняя мутация голоса наблюдается. 19-20 лет. Мутация голоса длится от нескольких месяцев до нескольких лет. Иногда она длится, наоборот, годами, около 5 лет. В этот период нужно не напрягать свой голосовой аппарат, то есть соблюдать голосовой режим, не кричать, не орать. Кто занимается пением, нужно ограничить и даже не давать этим детям очень долго громко читать. Во время мутации голоса гортань активно растет, и она находится в состоянии кровенаполнения. У девочек тоже наблюдается мутация голоса не всегда, при первых менструациях. То есть также нужно соблюдать голосовой режим. Иногда мутация голоса вообще может не произойти, и у мужчин остается как бы инфантильный, то есть детский голос. Ձայնի փոփոխությունը կամ կորուստը ինչ նրբություններով է արտահայտվում մեծերի մոտ, դրանց դասակարգումն ու հնարավոր պաթոլոգիաների ախտանշանները։ Ձայնի խանգարումները դասվում են երկու դասակարգման, մեկը ֆունկցիոնալ խանգարումներն են, իսկ մյուսը օրգանական խանգարումները։ Ֆունկցիոնալ խանգարումները դրանք կապված են հիմնականում ներվային համակարգի խանգարումների հետ ու հանդիպում են երկու վիճակներ՝ դիսֆոնիաներ և աֆոնիաներ։ Դիսֆոնիաները, որոնք կապված են ֆունկցիոնալ դասակարգման հետ, դրանք գրում են փոփոխական բնույթ և կարող են անընդհատ փոխվել և կարող են դրանք բերել աֆոնիային։ Ուրեմն դիսֆոնիաները, որոնք կապված են ներվային համակարգի խանգարման հետ, դասվում են հետևյալ վիճակներին։ Դրանք կարող են լինել հիստերիկ դիսֆոնիաներ կամ աֆոնիաներ, աֆոնիաներ կամ դիսֆոնիաներ կապված հիպո կամ հիպերտոնուսի, այսինքն մկանների, կոկորդի մկանների փոփոխությամբ։ Երկու դեպքերն էլի կրում են փոփոխական բնույթ։ Դրանք հիմնականում հանդիպում են այն մարդկանց, որոնք որ հակում ունեն նևրոզների։ Կա առանձին նաև նևրոտիկ դիսֆոնիաներ, որոնք կարող են նույնպես լինեն կամ դիսֆոնիա, կամ աֆոնիա։ Ուրեմն տարբերությունը դա է, որ դիսֆոնիան խանգարված, ձայնը խանգարված է և դա լինում է կարճատև, իսկ աֆոնիան դա ձայնի բացարձակ բացակայությունն է, դա էլ է կրում փոփոխական բնույթ։ Հաճախ հանդիպողները լինում են մուտացիոն դիսֆոնիաները, որոնք հանդիպում են մանկական հասակում։
առանձին բնույթ ունի կոկորդի նևրոզը, այսինքն դրանք կարող են լինել հիմնականում այն մարդկանց մոտ, որոնք կապված են իրենց աշխատանքը խոսելու հետ։ Եվ ես կարող եմ ասել, որ ֆունկցիոնալ դիսֆոնիաները կապված չեն կոկորդի անատոմիայի խանգարման, այսինքն դրանք հենց անմիջապես կոկորդի անատոմիկ փոփոխության հետ կապված չեն և չունեն հիմնականում կապ կոկորդի կամ մկանների կամ ձայնալարերի հետ։ Իսկ օրգանական փոփոխությունները դրանք կարող են հանդիպել և դիսֆոնիա, և դրանք կապված են կոկորդի անատոմիայի խանգարման հետ։ Դրանք հիմնականում լինում են սուր և խրոնիկ լարինգիտների, այսինքն դրանք կարող են լինել պրոֆեսիոնալ։ Սուր լարինգիտները հաճախ հանդիպում են հիմնականում այն մարդկանց հետ, ովքեր որ ուսուցիչներ են, ովքեր որ աշխատում են վնասակար նյութերի հետ, այսինքն դա կարող է բերի կտրուկ ձայնի խանգարման։ Դրանց բնորոշ է կարճատև տևողություն, մաքսիմում միջև մի ամիս։ Եթե մի ամսից ավել ձայնը փոփոխվում, դա արդեն քրոնիկական բորբոքումներն են։ Հայտնաբերելու ձևը դա անուղակի լարինգոսկոպիա է, հիվանդը գալիս է, մենք բացատրում ենք դա ինչ է իրենից ներկայացնում, չնայած թվում է, որ շատ տհաճ պրոցեդուրա է, բայց ոչ, հիվանդին ցավազրկելուց հետո մենք ունենք հատուկ գործիք, որը կոչվում է գարտաննե զերկալը, ու դրանով մենք նայում ենք, ձայնալարերը երևում են, կասկածի դեպքում ուղարկում ենք հիվանդներին ֆիբրոսկոպիա կամ էնդոսկոպիա։ Թեմայի վերաբերյալ մենք հարցումներ անցկացրեցինք նաև մայրաքաղաքի փողոցներում, ուրախացնողն այն է, որ մարդիկ անտեղյակ չեն։ Հետաքրքիր է, երբևէ ձայնի կորուստ ունեցել եք, թե ոչ։ Դե սովորաբար մարդկանց մոտ ոնց լինում է, մրսածության դեպքում հա ունեցել եմ, բայց դու դենց որ ասեմ շատ եսի մինչ աստիճանի ձայնի կորուստ եմ ունեցել, չէ, մի քիչ խզվածություն, այդ արսյու դեղերի միջոցով։ Դե մի լինք բժշկի տված խորհուրդներով վերականգնել ձայնի կորուստը։ Ունեցել եմ ձայնի կորուստ ներվային ստրեսից ու ինքը իրանք կանոնավորվել է, այո։ Դա կարող է հուզական պահ լինի, կարող է որևէ ասիքը գրիպի հետևանք է լինի, այո։ Եվ մեկը եմ ուզի եղել է։ Այո, եղել են։ Եվ ինչ միջոցների եք դիմել։ Ճիշտ ասած, եւ ժողովրդական, ասիքան սող ու մեղր իրար հետ խառնելով եւ բժշկի միջամտությամբ, բայց այդքան խոր չի եղել, բազապես թեթև։ Մեր տեղական, մեր բակմազով, մեր մեղրով Ներն է ստրեսալալ։ Եվ ինչ միջոցների եք դիմել։ Ոչ միջոցի, նենց հանցելա։ Կապված նրա հետ, որ մենք այնքան էլ ուշադիր չենք մեր առողջության հանդեպ և լինում են պահեր, որ մեզ թույլ ենք տալիս հաճույքներ, որը հետո անդրադառնում է մեր առողջության վրա։ Այսինքն մրսածության դեպքեր է թե։ Ну, да, տարբեր պատճառներով կարող է լինի, կարող է մրսածության դեպքում լինի, կարող է լինի ինչ որ ներվային։ Կոնկրետ ձեզ մոտ ինչպեսին։ Մրսածության։ Ես ունեցել եմ ձայնի կորուստ հիվանդության պատճառով, էլի։ Ներկա պահին ունենք սեզոնի փոփոխություններ, այսինքն դա կապված է վիրուսային։ Առաջնահերթ բողոքը հիվանդները ներկայացնում են ջերմությունի կտրուկ բարձրացմամբ և այդպիսի հիվանդները հիմնականում նշում են, որ մի թեթև ձայնը փոխվել է, կամ կա օտար մարմնի զգացողություն ոչ թե կոկորդի, այլ ըմպանի շրջանում, և կարող է լինի հազ։ В детской практике часто встречаются опухолевые заболевания. Это опухоли и непосредственно голосовых связок, и опухоли, которые опосредованно приводят к повреждению голосовых связок. Также рецидивирующий папилломатоз – это папилломы голосовых связок, которые постепенно приводят к хриплости голоса. Это полипы и кисты в области голосовых связок. Если мы выявили порез голосовых связок, то есть это связано с нервным аппаратом, нужно полностью обследовать ребенка, то есть компьютерная томография или ядерно-магнитный резонанс тут уже нужен, чтобы выявить или же отрицать различные опухолевые заболевания, потому что просто так голос
исчезнуть не может. Зайни катрюк хангарума, да, гимнаканум, хандипуме айн вичакнерюм, асинка нора гоятсуцунери жаманак. Гимнаканум айтписи хивандныря сксум эн богокел, вор зайны мианкамиц катарвуме, Ев утелю жаманак, асинка калман акти хангарума линум. Ев кароген линель нора гоятсуцунер, воронг берюмен хачах зайни попохуцан, капвац воч анатомик хангарман хейт. Асинка дрян кароген линель ев ваханадзев гехци уруцкнери жаманак, ев керякряпоги уруцкнери жаманак, бац цавок сорти дрян шат джваре сказнакан этапнерюм хайтнаберев. Инч барзабанумнер уни айс артив уруцкабана, лесенк неран. Уруцкабанц մեջ ձայնի խանգարմամբ օրոսկային հիվանդությունը դրանք հիմնականում կոկորդի եւ ձայնային ապարատի, այսինքն ձայնալարերի հիվանդություններ են, օրոսկային հիվանդությունները, այդ թվում նաեւ բարվորակ օրոսկային ժամանակ նույնպես կարող առաջանալ ձայնի խրպոտություն, խզվածություն կամ լրիվ վերացում։ Հիմնականում ներկադրությամբ հանդիպող պաթոլոգիան, որի դեպքում լինում է ձայնի խրպոտություն կամ ձայնի ձայնային ապարատի ուրիշ այլ խնդիրներ, հիմնականում կոկորդի օրոսկներն են, որոնք հիմնականում հանդիպում են տղամարդկանց մոտ, ավելի հաճախ հանդիպում են տղամարդկանց մոտ, այն պարզ պատճառով, որ տղամարդիկ ավելի շատ են չարաշահում ծխախոտը, դա հիմնական պատճառներից մեկն է։ Այդպիսի հիվանդների մոտ նա սկզբում առաջանում են ձայնի խրպոտություն, ավելի կոպիտ ձայնաստացում, այնուհետև պրոցեսը խորանալու պարագայում հիվանդի անտարբերության հետևանքով, ժամանակին բժշկի չդիմելու պատճառով, հետագայում կոկորդի օրոսկող հիվանդների մոտ առաջանում են նաև շնչական խնդիրներ, առաջանում են շնչառության խանգարումներ, դժվարաշնչություն, հաճախաշնչություն, արդեն բարձրթողի վիճակներում ընդհուպ հասնում են մինչև լրիվ ասֆիքսիայի երևույթների, որոնց դեպքում արդեն հիմնականում կյանք փրկելու նպատակով կատարվում են շտապ վիրահատություններ, տրախեաստոմա ասված վիրահատությունը, իսկ պլանային դեպքում, երբ արդեն հիվանդություն հայտնաբերվում է վաղ փուլերում, նույնիսկ ձայնի խրպոտությունը դեռևս չի խոսում հիվանդության պրոցեսի ուշացման հետ։ Ձայնի խրպոտության հիվանդները դիմում են հիմնականում լոր բժիշկների, այսինքն գիտակոկորդական ժամաների, որոնք սովորական ընդհանուր հետազոտության մեթոդներով, կոկորդադիտման միջոցով հայտնաբերում են արդեն ուրուսկային պրոցեսները, լինի բավարար թե չավարակ, այդ արդեն հետագա բուժման տակտիկայի հետ է կապված։ Դրանից հետո հիվանդների լոր բժիշկների ուղեգրով դիմում են մեզ, և մեր կողմից արդեն ախտորոշումը հաստատելու պարագայում մենք հետագա հետազոտման և մասնագիտական բուժման համար հիվանդներին հիմնականում ուղեգրում ենք քաղաք Երևան, որովհետև կոկորդի օրոսների բուժման երկու տեսակներն են՝ վիրահատական և ճառագայթային բուժում, Ղարաբաղում չկա զուտային պատճառով, որ վիրահատական բուժման համար անհրաժեշտ է հատուկ բաժանմունքներ, լոր օրոսկաբանության բաժանմունքներ, իսկ ճառագայթային բուժումը հիմնականում ինչպես բոլոր պաթոլոգիաները, այնպես էլ կոկորդի օրոսների ճառագայթային բուժումը հիմնականում կազմակերպվում է քաղաք Երևանում։ Հետագայում հիվանդները բուժումը վերջացնելուց հետո նորից հետ վերադառնում են մեր դիսպանսեր, մենք հիվանդները վերցնում ենք դիսպանսեր հաշվառման և կազմակերպում ենք իրենց հետագա հսկողությունը։ Հաճախ հանդիպում ենք մարդկանց, ովքեր վիրահատությունից հետո հաղորդակցվում են ձայնարկիչ, ձայնարտադրիչ սարքի միջոցով։ Բոլոր ուրուսկային, կոկորդի ուրուսկային պաթոլոգիաները բուժվելու պարագայում բուժումը վերջացնելուց 5 տարի հետո, ասենք խոսքի գրում է հնգամյա ապրելիության մասին, 5 տարի հետո հավանականությունը, որ տեղում հիվանդության կրկնություն կամ պրոգրես կլինի, վերանալուց հետո նոր արդեն կոկորդի օրոսկով վիրահատված հիվանդները կարող են կրել այդ սարքերը, չնայած որոշ դեպքերում հիմնականում արտասահմանյան գրականության տվյալներով այդ սարքերը կարելի է տեղադրել նույնիսկ վիրահատությունից հաջորդ առաջի տարվա ընթացքում։ Հիմնականում փոխարինում է ձայն արտադրող մարդու ապարատը, այսինքն օդի հոսքի հետևանքով ձայնը վերականգնվում է, բայց չի կարող բնական մարդու ձայնի նման լինել։ Համենայն դեպս մարդը դրանով կարողանում է շուփվել ոչ թե ժեստերի միջոցով, այլ ձայնի միջոցով, ուղղակի ձայնը փոխված է բնականից։ Անկախ ամեն ինչից, ինչ բնույթի հիվանդություն, բավարար թե չավարակ, բժշկի դիմելը պարտադիր, բայց
հանդիպող հիվանդություններից եւ բարորակ հիվանդություններ կան, որոնց դեպքում նույնպես լինում է ձայնի փոփոխություններ, նրանք հիմնականում կապված են ձայնալարերի հետ, ինչու՞ չէ նաեւ կոկորդի բարորակ հիվանդություններ, այդ բարորակ հիվանդությունները հիմնականում պոլիպներն են, տարբեր պապիլոմաներ, ժողովրդի բարբարով գործողներ, ասված է հնարավոր է նաեւ շատ հազվադեպ, բայց հանդիպում է նաեւ ձայնալարերի կամ կոկորդի շրջանում, այդ դեպքում նույնպես առաջանում են ձայնի տարբեր փոփոխություններ. Այս հիվանդությունը ենթակայան լրի վերջնական բուժման, ուղղակի պետք է ժամանակին դիմել բժշկի և ստանալ համապատասխան բուժախտություն։ Ինչպես բոլոր ուրուսքային հիվանդությունը, այնպես է կոկորդի ուրուսքող հիվանդների մոտ հիվանդության առաջին իսկ նշանների հայտնվելուն պես չպետք է սպասել երկար ժամանակ կամ չպետք է զբաղվել ինքնաբուժման տարբեր մեթոդների։ Նախ ամենաառաջնահերթ պետք է դիմել լոր կոկորդ ականջաբանի, որոնց մոտ զնվելուց հետո արդեն պատկերը վերջնականանալու։ Սովորաբար միակ ախտորոշումն է, որ կարելի է շուտ հայտնաբերել, այսինքն սովորական կոկորդադիտման միջոցով հայտնաբերվում է կոկորդի ուրուսներ, չպետք է սպասել, չգիտեմ, քանի օր, քանի ամիս, հետո տարբեր բուժման մեթոդներ կերող, նոր վերջում արդեն հիվանդության խորացման հետ կապված նոր դիմել բժշկի, անմիջապես պետք է դիմել համապատասխան մասնագետի, որից հետո արդեն կազմակերպվում է իր մասնագիտացված հետագա հետազոտումն ու բուժում։ Խնայենք մեր ձայնը ու նաև իմանանք մեր ձայնի իրավունքը։ Ցտեսություն և առողջություն ձեզ։